Վարչապետի հրաժարականը պահանջող դիմադրություն շարժումն այսօր մայրաքաղաքի տարբեր ուղություններով իրազեկման ավտոերթեր է իրականացրել։ Մինչ ավտոերթի մեկնարկը Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղամ Մանուկյանն անդրադարձել է հանրային հեռուստաընկերությանը։ Այսպիսի տոտալ անբարոյական ուղղակի, չգիտեմ, Հիտլերյան Գերմանիայում այն ժամանակ հեռուստատեսություն չէր եղել, եթե լիներ տիպիկ հայկական հանրային պետական հեռուստատեսության նման կլիներ։ Ուղղակի ահավոր է։ Ավտոերթի ավարտից հետո ժամը 16-ից Ֆրանսիայի հրապարակում պետք է մեկնարկեր ընդդիմության հանրահավաքը, սակայն այն չկայացավ։ Փոխարենն Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ երթն իրականացնելու քաղաքում։ Քայլերթի ընթացքում ցուցարարները կանգ առան Երևանի քաղաքապետարանի դիմաց եւ փակելով մուտքերը փորձեցին ներս մտնել, ինչի արդյունքում քաշքշուկ սկսվեց ցուցարարների եւ ոստիկանության ծառայողների միջեւ։ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, թե իրենց խնդիրը ոչ թե քաղաքապետարան մտնելն է, այլ շենքն արգելափակելը։ Հայաստան խմբակցությունից Արթուր Խաչատրյանն էլ լրագրողների հետ զրույցում բացառեց, որ քաղաքացիները գումար է բաժանվում ակցիաներին մասնակցելու համար։ Հարցում են՝ նա ինչ տվեցին 3-ը համար, ասում են Բաղրամյանն էլ հետը 200։ Կարող Անձրևի համար 200 հատ անձևանց են, թե որ մարդիկ չթրջվեն։ 200 ինչ։ 200 հատ ծաղիկ են տվել, որ 200 գեղեցիկ կնոջը ծաղիկ տան։ Շուրջ 1 ժամ քաղաքապետարանի մուտքը փակելուց հետո ընդդիմության ներկայացուցիչները որոշեցին առաջ շարժվել։ Համարում ենք մեր արժեք դրանց քննիրը լիարժեք կատարված։ Առաջարկում եմ բացել բոլոր մուտքերը ու շարունակել մեր հաղթական երթը։ Ընդդիմությունը շարունակեց քայլերթը դեպի Ֆրանսիայի հրապարակ։ Նիկոլայ Ավետիսյան, Արման Թովմասյան, Լուրեր։